Ինչի՞ց պիտի վախենամ։ Մեր պետությունը կործանման եզրին է հիմա։ Մենք մի պետությունը մեր հայկական կորցրինք, դրանից առաջ 5000 զոհ տվեցինք դա պահպանելու համար, չկարողացանք, որովհետև համոզված եմ արդեն ուղղակի, որ ամեն ինչ պայմանավորված էր թշնամու հետ։ Հիմա մեր հայկական այս մի պետականությունն է վտանգված։ Ես ուրիշ կորցնելու բան չունեմ։ Ես խոսող մարդ չէի, դուք գիտեք, ես հանրային երբևէ խոսք չեմ ասել։ Այս գործի շնորհիվ ես դարձա այնպիսի կերպար, որին հարցեր ունեն մարդիկ։ Ու հիմա պետք է խոսեմ, որովհետև ուրիշ գործիք չունեմ ես պայքարելու։ Այսօր մնացել է իմ ձեռքին միայն այդ գործիքը։ Ոչ մեկից չեմ վախենում։ Իմ Տերը Աստված է, իմ պաշտպանը Աստված է։ Նույնիսկ այն կալանավորումը, որի միջով ես անցա, առանց իր թույլտվության հնարավոր չէր, որ լիներ, այսինքն դա էլ էր պետք հավանաբար։